Բարի օրտնյալ օր, սիրելի հայրենակիցներ, սիրելի հայեր եւ ոչ միայն։ Աստված ողորմի ձեզ։ Եթե հրաշքով այս տեսանյութը կհասնի ձեզ, ուրեմն լուր կստանանք, որ այո, Սուրբ Ծնունդը մոտենում է, ու ամենից շատ Սուրբ Ծննդյան ուրախանում են մեր փոքրիկները, պատանիները ու մանուկները։ Այս նախաձեռնությունը անկեղծորեն ամեն բան արված է երեխաներին ժպիտ պարգևելու համար ու մեր Քրիստոսի կողմանեն նվերներ սնելու ամեն փոքրիկներին, հատկապես սահմանամերձ գյուղերում բնակվող երեխաներին։ Անցած տարի 2021 թվականին մենք նախաձեռնեցինք Սուրբ Ծննդյան նվեր այս տուփերը, դուք տեսնում եք այս գեղեցիկ տուփը պատրաստված, խորհրդանշական, շնորհավոր Սուրբ Ծնունդ, մանուկ Հիսուսը գոմիմը սուրում, ինչպես որ Սուրբ Գիրքը սովորեցնում է, եւ ներս արդեն լցված գեղեցիկ օրտնյալ նվերներով։ Անցած տարի մենք 500-ից ավելի երեխաների ուրախացրեցինք ձեր միջամտությամբ, ձեր օժանդակությամբ։ Ամեն մի տուփը կարժենա սիրելիներ ընդամենը 5000 դրամ։ Եկեք մեր սեղաններից մի փոքր, միգուցե այսպես ասեմ, պակասեցնենք, կամ թող Տերը ավելի առատացնի, բայց եկեք նվերներ տանք երեխաներին։ Դուք կարող եք փոխանցումներ անել, դուք կարող եք մեր ուսուցիչներին տալ այդ ամեն օրդնությունները ու իրենք ձեր փոխարեն կպատրաստեն և Աստծո օրդնությունով կհասցնեն գյուղեր, քաղաքներ, հետաքրքիր ծրագրերով, տիկնիկային թատրոններով, մեր երեխաներին ժպիտ պարգևելով։ Օրդնված եմ, որ ես մասնակիցն եմ եղել անցած տարի այդ նվերների բաշխմանը, ու տեսել եմ այդ երեխաների լահի ժպիտը, ուրախությունը, ու երբ որ անակնկալ նվերը բացում են, ավելի մեծ ուրախություն ու օրհնություն։ Այնպես որ եկեք միասին ժպիտ տարածենք, շատ տրտմեցինք, շատ ցավացինք, մեր ազգի մեջ շատ ցավ ու տրտմություն եկավ ու դեռ կա, եկեք իսկապես մեր երեխաներին, նրանք իրավունք ունեն ժպտալու և ուրախանալու։ Դու կարող եք հիմա տեսանյութները տեսնել, ինչպես ենք մենք նախաձեռնել, պատրաստել, հասցրել գյուղեր, քաղաքներ, եկեք այս տարի 1000-2000 տուփ պատրաստենք։ Եթե մեր քույր եղբայրներից դրսում բնակվող էլ կլինեն, որ կուզեն իսկապես հազարավոր դոլարներ փոխանցել, որպեսզի երեխաների համար հազարավոր տուփեր պատրաստենք, ես ինքս կնախաձեռնեմ ու շատ արագ կարձագանքենք, և դուք կտեսնեք այդ օրհնությունն ու արդյունքը։ Այս ամենը արվում է փոքրիկների համար, բայց այս նվերները հասցնելու ենք Հիսուսի կողմից։ Օրհնյալ լինի Քրիստոսի ծնունդը, օրհնյալ լինի իսկապես մեր փրկչի ամեն ընթացքը մեր կյանքերի մեջ ու եկեղեցների մեջ։ Շնորհակալ եմ նախապես ձեր օժանդակության համար։ Տեր օրհնի ձեզ, լավ մնացեք, սպասում եմ ձեր արձագանքին, ամեն։